բացարիք եթեր եմ ուզում անառակին խայտառակ։ Ինչ եք ուզում։ Բացարիք եթեր։ Այն ժամանակ որ լուսակերտ էին գնում մորդ էի տանում էի ազգու բարեկամների դիմակներին պատվեցի, դե հիմա էլ կգնացում ավելի ծուզի, բոմշ, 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 մուրացկան հերից ու մանել է չի, դու իշտացեք։ Իսկ մի հատ հարց կարելի է տալ, ինչի ես եկել քաղաք, որ աշխատանք փնտրես, ինչու չես դալարի գյուղում զբաղվում անասնաբուծությամբ, անասունների հետ էլ քո հաճույքները կարող ես, անասունների հետ էլ քո հաճույքները կարող ես։ Իսկ մինչ ամուսնությունը քանի օր եք ծանոթ եղել։ Նշանել են ու տարել են։ Մինչև քանի օր, քանի օր ճանաչեցիք եւ նշանեցին ձեզ։ Երկու բան եմ անտես հետ։ Պալանիկի ներքո չեմ պահում տղամարդունյակող, ես միշտ բաց այդ իմ ամուսնուն ասել եմ։ Այո, համոզվել եմ ասել։ Բայց ի՞նչ է իրա փոքը։ Լավ աղջիկը սրտով է գրավում, մաքուր սրտով։ Բայց իրտը մյուս կողմն է, ասեմ ձեզ։ Հերիք չի ստես այ բոշա։ Ի՞նչ բոշա։ Մի հատ տղե թող դուրս գա, տես տղե դուրս կգա թե չի գա։ Նոր արի վեր են գիստես ուտ խոսա։ Ես։ Չէ, հարևանի հարսը։ Հանգիստ, յա։ Էրոս վերտես։ Հանդես դասը։ Գառնարտե։ Աշի ջան, իմ երխում վերթը դառա, չա։ Հանդես դասը։ Իմ տալը եկավ, իմ տալը եկավ, ասես դու պետք աս համվես, պարկես, ես ասեցի ասենք ինչ իմ աստունի համվեմ, պարկեմ, բայց մինչև էտ իմ մաման աման չմեր, ասեր ինձ ոնց պիտի կնեմ ամուսնուս կողքին։ Կներեք ես խոսքիս համար, ես արդեն ամաչում էտ խոսք ասեմ, իրան տեսակ ինքը պպզած, էտ տղեն շարվարը հանած, ինքը բերանով, կոպիտ ասած Բայց ինչ էին բերել։ Ինչ բան, նա ժեշտից մատանին է դա չտեսա։ Ժեշտից մատանին ո՞րն է։ Ծախեց կերա։ Լափեց։ Ինչ գույնի էր։ Ինչ իմանամ, դեղինը տենց։ Դեղնոտ, բուլատ էր երևի դա։ Հա։ Էդ է ծախեց զղտկված։ Կերա։ Որ մեկին։ Թվարկեմ հաթա տանունը։ Բայց ես որ մեկին ասեմ։ Որ մեկին ասեմ։ Կարո՞ւմ ես այդքանին բերես։ Սոսը 65 տարեկան, 70 տարեկան մարդ էր, թրաշը 50 մետր երեսին, հետը քրքաշ քաշ էր գալի, մոռացել ես։ Այդքան չէ նախ, այդքան չէ նախ։ Համեցեք, համեցեք։ Այս տեսին իմ ամենատիպսի, այդքան հասել եք։ Քաշ, մատի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն։ Ասին քո։ Հերիք է իրար ծափահարություններով ողջունեք։ Ես այդ երեխայի դու արդյոք մատուցեիր, դու բամերսես մատուցեիր։ Մի բան հարց կարելի է, ծեր թուրը ինչպես հասկանում ենք ընդհանուր տարածաշրջանում աչուձախ կտրում է։ Թուրը ասելով ինչ նկատի ունի։ Ճիշտ ասած։ Դեմ ընկերներ, մեր մեր պլան-մլան էր ծխում։ Ահա։ Ու քաշուն տփում է։ Ու քաշուն տփում է։ Ու քաշուն տփում է։ Ինչ է տեղի ունեցել գիշերը, որ չեք հասկացել։ Ինքը ամբողջ օրը է, ամբողջ սուտկեն, սուտկեն հետ սեր եղե, քնել էր հետս։ Սեռական կապի մեջ էր եղե իմ հետ, որ չէի կարա, որ ասեմ՝ «Աղջիկ ջան, ամուսինը տեր, ինչ պետք է աներ, որ ամուսնացել էիր, բայց նարդի պետք է խաղայի գիշերը»։ Նախ բարև ձեզ, ձեզ էլ բարև ձեզ, Մանվել։ Ձեր հաղորդումը ես շնորհավորում եմ, ու շնորհակալություն, որ կա ասենց մի լուրջ հաղորդում, որ դուք եք վարում։ Տատս կասեր, ես նեղ մաջալին դուք էդ հիշեցիք, բայց ինչ է։ Չէ։ Բայց եթե մարդը խանութ
տնից հելում եմ, մեթում եմ խանութ, զանգում, ասում եմ ես նստած մտածում եմ, ոնց եմ քո հետ ամուսնացել, էշի մեջից գնացել եմ նախիր ճակատն եմ պաչե։ Ես մտա խանութ, ինքը խանութի մեջից զանգեց, ասեց ես ոնց եմ քո հետ նման ամուսնացել, էշի մեջից նախիր ճակատն եմ պաչե։ Ամեն ծալում են դաուզում։ Քանի որ երկրորդ անգամ եք կրկնում ու արդեն սխալ, ասեմ ձեզ նախրի մեջից էշին է։ Ատամները ծեծելա, ծեծով ջարդելա, պլաստիկակուտիով իզը հատիկ-հատիկ հանելա։ Վայ, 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 վայ։ Ներեցություն, ձեր ատամնաշարի վերևին հատվածը։ Ա, 81 կիլո։ Այդ ակցանով է հանել։ Բրուսներով ու կուպցիով, հա, դաշան ձևի։ Եվ դիմադրում էր նրա սեռական բռնություններին, որ դա բռնություն ա եղել քո հանդեպ, եւ անընդհատ երեխաներ ունենալու, եւ ֆիզիկական բռնություններ։ Ինչն ա քեզ գրավել։ Ասա, իմ կիսուրի խաթր, ես իմ կիսուրին շատ եմ սիրի, ինքը առանց իմ երեխեքի ինքը կյանք չուներ, չէ՞ կարող։ Հա, բայց մերն էս լավ կնիկա։ Ո՞վ է ձեր մեծը։ Երեխաներից մեծը։ Ես։ Ձեր կնոջ մեր։ Արա քո նման ամակատակ թե մեր, լսի այդ փչացած։ Մերանս արդեն բաց։ Արա մերը դա։ Այո, զենդ բան է փոքր։ Հոգնած քրերը տեն։ Որիկ։ Լսեք, լավ, հասկացանք ձեր համար բոլորը հոգնած անասուն տավարի ցավ են։ Եկեք հանգստանը բոշայել են, հա, հասկանալով։ Քես են արդուն ատեսի կապտուկներով։ Ամբողջովին ան հիմն կոպտացնում է հրաշ ջան։ Ինքը մենակ մի բան էր ուզում կյանքից։ Մենակ այդ կապը որ հարաբերություններ ունենալ եւ խմել։ Հա, ինքը պահանջեց իմ։ Ոյ, ոյ, ոյ։ Շարունակ։ Չէ, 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 վրեժ ջան, խնդրում եմ, չէ շարունակենք։ Շարունակես։ Ա, դժում եմ աննորմալ։ Էն խոստարար բերդը չհանգստացա։ Ես չեմ տարել։ Չհանգստացա։ Ես չեմ տարել։ Դու! Աննորմալներ։ Լի ցայցան մելին եմ ուղարկելով։ Բովա Գասպարյանն եմ ուղարկել էս իգը։ Բովա Գասպարյանը քրմա։ Զերո։ Զերո վարա դու ինտերնետում ես հայտնվել։ Բովա, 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 ինքը պահանջում էր ամեն օր հետը սեռական կապ ունենալ, ամեն օր, ամեն վայրկյան։ Աչի ջան, դրա մասին մի խոսեք, հեսա էս երկրի կեսը կընկնի այդ մարդու բանգալու արդի։ Ես քեզ կփրկեմ։ Կփրկեմ։ Ներեցուն, ո՞նց եք ծանոթացել Նարինեի հետ, ի՞նչն էր գրավել ձեզ Նարինեի մեջ։ Ինձ դուր ա եկել իրա ծխելն ու իրա, ասենք, հայրանքները որպես մեծ աղջիկ։ Ինքը մի 3 տարի էլ ինձանից մեծ է։ Լսեք դուք ուղղակի հաճելի տարօրինակ եք։ Ես չփվելը ընկերական շրջապատում, որ ես ասենք մեկը, ինչ որ ասենք աղջիկա իր արետման են գալիս։ Ասենք լապերի գործարանից գալիս էին կամած-կամած մինչև տուն։ Այսինքն ձեզ դուր էր գալիս, երբ որ խուլաբեր տալիս ու մի հատ 7 հարգանի էր։ Չէ, մամաս գիտեք ինչի ա սկսել ծխել։ Մենք իմացանք, ասեցին, որ տղեդ Զանգաճանը տանից դուրս է հանել։ Ինչ եղե, բա տղեդ կնգավրեն բռնելա սիրածը։ Որ քուրնեն հաստատելա, որ այո, ես կայնած եմ եղել, սիրածին լուսամուտից ներքև այի չափը։ Խոսքը Արմանի մասին է։ Ոչ, ոչ, ի՞նչ Արման, ի՞նչ Արման, նրա քան Արմաներ կա, հրաշ ջան։ Ինչ ես խափերից։ Ատեղից համբերի։ Քանի Արմաններ են եղել։ 10 հատ։ Սաղյանուները ես չէի, 2 հատ։ Սաղյանուները ես չէի, 2 հատ։ Սաղյանուները ես չէի, 2 հատ։ Ես եմ եփել։ Սուկեսյան աստա։ Քանի անգամ եմ կապտուկ։ Զանգեք Լիդիա Սարիբեկյանին։ Ավագյան Նարինեի։ Առաջին հերթին, երբ որ նման թեմայի քննարկում եւ այդ ոճով են խոսում, ça արդեն խոսում է նրա մասին, որ ինքը որպես պաշտպանական ռեակցիա արդեն անհանգստանում արթնանում է եւ փորձում է խուսափել ու խոսքը արագանում է դառնում արդեն ջղագրգիր։ Արագախոսությունը սեռական անբավարարվածության նշան է։ Կել ասենց, ասում ինձ խմծերին ինձ հաճելի էր առաջի անգամ один раз не извиняюсь։ Առաջին օրվանից ձեզ ծեծում էր։ Դուք ասում եք անընդհատ բարբերաբար տալիս գլուխը բացում էր։ Դա ուժն էր նրա, բռունցքով էր, թե ինչ որ բռունցքով, դագյանագի փեդով, աստուրկով։ Սա շռամա, վեցի տեյան աշկերս չի տեսնում։